Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով ազգային ժողովի նախկին Հայաստանի Հանրապետական խմբակցության պատգամավոր օֆշորային սկանդալի մեջ հայտնված գեներալ Միրհան Պողոսյանն էկզոտիկ մրգերի ներկրմամբ և վաճառքով զբաղվող նոր ընկերություն է ստեղծել։ Խոսքը մրգերի ընկերության մասին է, որը ըստ պետական ռեգիստրի ստեղծվել է 2018 թվականի հուլիսի 27-ին, իսկ հիմնադիրն է Լևոն Աթաջանյանը։ Ժողովուրդ օրաթերթին հայտնի դարձավ, որ մրգերի ընկերությունը մրգի տեղափոխումն իրականացնում է Քեթրին Գրուպի մեքենաներով։ Հիշեցնենք, որ Քեթրին Գրուպին 25 միլիոն դրամ պարտքը չվճարելու պատճառով սնանք ճանաչելու համար վերջերս դատարան էր դիմել միջազգային բեռնափոխադրումներով զբաղվող Allianz Logistics ընկերությունը։ Այս երևույթը հայաստանյան իրականության մեջ այլևս նոր չէ, քանի որ երբ մի ընկերությունը սնանք անում է, ապա սեփականատերը հանձն է առնում նորը բացելու գործը։ Համացանցում առկա չեն մրգերի ընկերության կոնտակտները, հետևաբար այս տեղեկությունները ճշտելու նպատակով ժողովուրդ օրաթերթը փորձել է կապ հաստատել Քեթրին Գրուպի հետ, սակայն հեռախոսազանգերն անպատասխան են մնացել։